Արամատյան Եվրոպայի հայրապետական Պատվիրակ եւ Սուրբ Աթորում հայ առաքելական եկեղեցու ներկայացուցի Խաժակարք եպիսկոպոս Սարսամյանը հովվական այցելությամբ եղել է Իսպանիայի Մալագա համայնքում։ Սրբազանը հանդիպել է Մալագայի Սուրբ Աստվածածին եկեղեցու ծխական խորհրդի անդամների հետ քննարկվել են եկեղեցական համայնքի որոշ հարցեր, ներկայացվել են ցիսական, կրթական եւ կազմակերպչական ընթացիկ ծրագրերը։ Հաջորդ օրը Սրբազանի հանդիսապետությամբ մատուցվել է պատարակ, որին ներկայ են եղել Մալագա եւ Սևիլիա քաղաքների հայ, հայ հավատացյալներ, համայնքային ղեկավարներ եւ Պոլսիտի եզերական պատրիարքության հարավային Իսպանիայի հոգևոր հովիվ հայ Տարասի Պետրոնյակը։ Սրբազանը Սուրբ Ծննդյան եւ Աստվածհայտնության ավետիսն է փոխանցել ներկաներին եւ քաջալերել հավատքի մեջ։ Խաճակ Սրբազանը բարի ընդացք է <img> մաղթել տեղի հոգևոր հովիվ Թորոս Քահանայ Եսայանին ողջունել հայր Տարասին՝ կարևորելով միջեկեղեցական շփումները։ Լոս Անջելեսի հրեշտակած Տիրամայր կաթոլիկ մայր տաճարում տեղի է ունեցել միջոցառում՝ մեկ պատճառ բազմաթիվ հավatքներ միավորող ծայներ, հանուն Գերության մեջ գտնվող հայերի խորագրի ներքո։ Էկումենիկ միջոցառման նպատակն էր հանրության ուշադրությունը բևեռել Ադրբեջանում ապահվող գերեվարված հայերի ճակատագրին։ Միջոցառմանը մասնակցել են տեղի քրիստոնեական եկեղեցիների հոգևորականները, հայոց արևմտյան թեմի առաջնորդ Հովնան arczepiscopos Terterian-ը, իրենց մասնակցությունն են ունել Los Angeles-ի տարածաշրջանի տեսուչ Katherine Barger-ը, քաղաքային խորհրդի նախագահ Paul Gregorian-ը, սենատոր Anthony Portantino-ն եւ բազմաթիվ հանրային ղորտիչներ։ Այս ամիս Օսման 12-րդ տարեդարձն է նշել Արևմտյան թեմի Անապատի Սուրբ Կարապետ եկեղեցին։ Մատուցված տոնական պատարակին մասնակցել եւ օրհնություն են ստացել եկեղեցու հավատացյալները։ Պատարակը մատուցել է թեմակալ առաջնորդը։ Հովնան Սրբազանը գնահատանքի խոսքեր է հղել եկեղեցու կառույցերին, հոգևոր հովվին, երախտագիտությամբ նշել է ամուր համայնք կառուցելու եկեղեցու ջանկերը, ինչպես ամենուր գահթոջախներում հատկապես ակտիվ են եկեղեցու դիքնանց միությունը ծխական խորհուրդները គիրակնորյա դիպրոցները เฮرمینե հակոբյան եկեղեցական կյանք